Սամվել Բաբայանի մասին բացառիկ տեսանյութ, մինչ տեսանյութ հինացնելը, սեղմեք լայք, հարգելի բարեկամ։ Самвел Бабаян был тот человек, который никогда руки не отпустил, никогда не сказал нет, никогда не сказал, что этого не может быть. Этот был тот мотор, тот двигатель, тот факел, который и заражал, и заставлял, и убеждал. Навсегда Самвел Бабаян останется командующий Карабахской армии. И мы никогда не спутаем, о ком идет речь, когда говорим командующий. Если мы знаем, какие у нас сегодня победы, если мы знаем тогда, какой ценой были эти победы, мы все знаем, кто стоял за эти победы. Ինչ խոսք, պատերազմում հերոսանալ նիրավունք չի տալիս մարդուն, հետագայում կամայականորեն ոտնահարել օրենքները։ Ճիշտ էր Նժդեհը, երբ ընդում էր, որ պատերազմում հերոսանալուց ավելի դժվար է խաղաղ պայմաններում հերոսավայել ապրելը։ Բայց սա իրոք այն դեպքը չէ, և Սամվելի ընկերներն էլ ներողամտություն չեն հայցում, չեն պահանջում ներել հանցագործությունը, նրանք մատնացույց են անում, որ դատարանում չապացուցվեց Սամվել Բաբայանի հանցակցությունը։ Հարաբաղում օրենքը գործում է, օրենքը ծառայում է ատելության, ոչ թե գործում է արդարության համար։ Եվ մենք համաձայն չենք այդ դատավճռին, այդ որոշմանը, Եվ կուզենայինք տեսնել Բաբայան Սամվելին ազատության մեջ։ Մեղադրանքի հիմքում ի վերջո դրվեցին ծետով և քիմիական միջոցների ներգործությամբ կործված նախաքննական ցուցմունքներ։ Առհասարակ դատավճիռն են գլխից էր թխված, թե նախաքննությունը, թե դատավարությունը։ Պարզապես աշխատում էին մի ինչ-որ վարկած հիմնավորելու ուղղությամբ, այն է, մահափորձը կազմակերպել է երիտասարդ գեներալը։ Դեռ դատավճռի կայացումից առաջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 67 պատգամավորի ստորագրությամբ դիմում ուղարկվեց Արցախի նախագահ Արկադի Ղուկասյանին, որով մտահոգություն էր հայտնում Սամվել Բաբայանի ճակատագրի վերաբերյալ և կոչ էր արվում երաշխավորել դատավարության օբյեկտիվ ընթացքը։ Սամվել Բաբայանի մարտական ընկերները հայոց բանակի պաշտպանունակության հասցված ապտակ և այդ մարտիկների ոգու անկմանը նպաստող գործոն են համարում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն դատարանի երաշխավորությունը Սամվելին գեներալ լեյտենանտի զինվորական աստիճանից և հատկապես հերոսի կոչումից զրկելու մասին, չէ՞ որ տիտղոսները Բաբայանն իրոք վաստակել է և նրան շնորհազրկել իրավասու է միայն ժողովուրդը։ Այդ միանշանակ կարծիքը հնչեց նաև Գերագույն խորհուրդ պատգամավորական ակումբի օրերս նախաձեռնած քննարկման ժամանակ։ Հայրենասիրական դաստիարակություն ստացած կազմակերպված երիտասարդությունը ևս մտահոգ Հայաստան երկրի անվտանգության բողոքի ձայն է բարձրացնում ի պաշտպանություն Սամվել Բաբայանի։ Հավը միսոր, որ նորից պատերազմական իրադարձություններ ծավալվեն, ինչ ոգով և ինչ սրտով երիտասարդը պտեթակռվի, երբ որ գիտի, որ ազգային հերոսին ոչ միայն ծեծել են, հոշտանգել են, այլ նաև վարքաբեկել են։ Ուրեմն քաղաքական դաշտում ազգային հարթության վրա խնդրի էությունը պարզ է։ Զուտ իրավական տեսանկյունից ևս դատավճիռն արդարացի չէ, սակայն ոմանք մոլորություն ունեն կարծելու, թե չկա այլ վերադաս դատական ատյան, որն իրավասու է չեղյալ հայտարարել դատավճիռը։ Կա վերադաս ատյան։ Սամվել Բաբայանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, և նրա ճակատագիրն իրավասու է որոշել Հայաստանի Հանրապետության դատարանը։ Ինչպես կարող է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական անձնագրով օժտված անձը չլինել քաղաքացի։ Արդարությունը վերականգնելու ուղիները սպառված չեն, դեռ կարելի է ակնկալել, որ հնարավորություն կընձեռվի ազգային հերոսին հատկապես սպառնացող արտաքին վտանգի պայմաններում իր կարողություններ նիսպաս դնելու հայրենիքի պաշտպանության նվիրական գործին։ Мы ещё победу не победили. У нас был большой успех. Враг ещё силён. Нам нужны такие, как Самвел и Бабаяны. Ինչի իմանում են տալիս։ Դա հայտնի է, որ հայտնի քաղաքական գործիչները, որը կոչում են քաղաքական գործիչները Ղարաբաղի, այդ մթնոլորտը ստեղծել են։ Եվ այսօր քայլարքալ ստեղծում են այդ մթնոլորտը հակաս Սամվել Բաբայան։ Ով էր ուզում, որ ես պատլինեի, ով է խանգարել, ով այդ չեղքը ստեղծել, դա մտածած արդյոք ստեղծվել։ Դա չլիներ Վազգեն Սարգսյանը, առաջինս ինձ լիներ, հետո Վազգեն Սարգսյանին։ Ճիշտ է, վերջի ժամանակը եղել է քիչ լարված, բայց 8-9 տարի միասին ընկերություն ենք արել, միասին աշխատել ենք, և կորցնել Վազգեն Սարգսյանին, չլինի Վազգեն Սարգսյանը, դա նա է, որ ես այսօր չեմ էլ իմանում Հայաստանում ինչ ուր պետք է կազմակերպի Աստված ոչանի, եթե նորից մատել սկսի, այն ինչ որ արել է Սարգսյան Վազգենը Ղարաբաղի համար։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը բանակ պետություն էր, ուր պաշտպանության նախարարը եւ բանակի հրամանատարը բնականորեն ահռելի իշխանություն ուներ։ Ռոբերտ Քոչարյանը գնալով Հայաստան որպես վարչապետ արժե զրկել էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Սամվել Բաբան առաջնորդը խանգարում էր բոլոր նրանց, ում քաղաքական առևտրի հաշիվների մեջ Արցախը չէր մտնում որպես ինքնուրույն գործոն։ Օտարուժերը շատ հմտորեն օգտագործեցին նոր նախագահի անվանական և հրամանատարի հաստացի իշխանության միջև բնական հակասությունը, վերածելով այն անձնական հակամարտության։ Սակայն Սամվել Բաբայանը զիջում է զբաղեցրած պաշտոնները և երկրապահի վերջին համագումարում հայտարարում քաղաքական դաշտ իր մուտք գործելու մասին։ Նրա մասնակցությամբ առաջիկա խորհրդանականից, ապագայում նաև նախագահական ընտրությունների արդյունքները բոլորին միանշանակ հայտնի էին։ Ես փոքր այսօր կիսվեմ իմ քաղաքական ջերմերի հետ, փոքր բացատրեմ իրավիճակը, փոքր իմ տեսակետները արտահայտեմ, խնդրի լուծման ճանապարհը առաջարկեմ իմ կողմից։ Իրոք, մեզ ողջ զարմացածա է, որ ես հանգիստ ծերացել եմ։ Հանգիստ ծերացել եմ, բացատրելով, որ մեզ ողջ հասկանա, որ ես կրեստոյի կրիվ չեմ անում։ Բացատրելով, որ իրոք իրավիճակը շատ վտանգավոր է։ Բացատրելով, որ իրոք Ղարաբաղում մենա Ղարաբաղը չի մասնակցում։ Հայաստանում կարելի ասել իշխանություն չկա։ Լավ, Սամվել Բաբայանը արեց ցեղասոցում, նստեց աթոռին, հետո Հայաստանում ում հետ չկա իշխանություն, չի կարելի, ես դժվար է ինձ համար արտահայտել, բայց էդ է իրավիճակը։ Ուրեմն հանգիստ պետք է հեռանալ, փորձել հասկանալ իրավիճակը և ինչ էին սրում։ Եղել է որոշ մարդիկ թիմից, բանակի հրամանատարներից, որոնք առաջարկներ են արել, որ բերեք դրանց գույլ ենք, եղել են դեզ մարդիկ, հիմա այդ մարդիկ են կողմում են։ Բայց ես հասկանալով դա ինչ կատեգորիա մարդիկ են, ոչ վերջո բոլորը չեն լավ լինում, երբ որ հետներ աշխատում ես, բայց կյանքը նայած, որ պետք է Ղարաբաղ ծրացած յուրաքին ես։ Ինչ նման մեր տղաներին, որոնք որ բանակից հեռացրել են, ծեղացել են, ես իրանց հետ ինչի չեմ շփվել։ Շփվել չեմ միշտ ուտ պատճառով, որ որոշ մասայի մոտ դա շարգործվել է։ Եթե 5 անգամ կամանդուշը հետ հանդիպել են, գրացել են ասեն գյուղում մեկին տեսել, որ իրանց մոտիկ մարդը դա կամանդուշին է։ Գրացել են ինչ-որ մի ուրիշ հարց ուծել իրանց համար անձնական, տենի դա կամանդուշին է։ Էն ինչ-որ ժողովրդի իմ մարդերին ասում է։ Ես ինչքան գիտեմ, չեն ասում, չէ կոնկրետ ինքը ինչ-որ մի բան արել, ասում իր բարեկամը, իր ընկերը, իր հրամանատարը, գնում ազդեց, մայքը ոչ մի բան չի արել։ Դրա համար ես հեռացել եմ այսօրվա դահլիճում նստածներից և մի 2000, 5000, 6000 մարդուց չեմ փորձել, որ մոտիկ հարաբերություն պահեմ, սարեցրել եմ իրավիճակը, որ փորձենք պետականություն ստեղծենք, հասկանալով, որ դա արել ենք հանուն պետության ստեղծման, դուրսվելով քո շրջապատից, քո շրջապատից, քո ընկերներից, զրկվելով իրանց հարգանքից, ամենք դե նստած հաստանակ ապերել իր արելքի, ցանկացած տղամարդը նստած հաստանակ ապերել։ Այդ տղամարդը գտնում է, որ ինքը պիտի նորմալ ապրի, ու իրան բոլորը պարտավոր են, բոլորը պարտավոր են։ Զովածների ընտանիքները, բոլորը գտնում են, որ իր երեխան զոհվել է, իր ամուսինը զոհվել է, բոլորը պարտավոր են իրանց, ճիշտ է, իրոք տենց է, բայց իմ առաջ դնում է երկու խնդիր, բանակ պետություն, թե բոլորի համար լավ լինել։ Ես պետք է ընտրություն անեի, ընտրությունը սարել եմ ինչ-որ 5 թվականից հետո, որ կոնկրետ ասեմ, ոչ թե թե ծանոթ ընկերներ եմ դրել պաշտոններում, բանակի մասորում ես խոսում կոնկրետ, այլ ով է կարող աշխատի։ Ցանկացած գործիչ քաղաքական լինի, կազմավորական լինի, սխալներ թույլ է տալիս կադրային քաղաքականության մեջ, չկա սխալման։ Բայց ես պետություն եմ փորձել ստեղծել, ու ինչքանով ինձ թվում է, որ դա ստեղծվել է այդ պետությունը, որտեղ
ընդհանուր, որ այսօր պլիմերներով, ավտոմատներով, փողոցներում չենք քայլում, իրար չենք գոտորում ու աթոռի կրում չարին։ Դա նույնիսկ ասեց, որ ես իրոք կադրային քաղաքացին ու ճիշտ եմ արել։ Ուրեմն պետք է ցույց տալ ենք։ Ուրեմն հաստա իշխանը պետք էր անհապաղ մարել Սամվել Բաբայանի քաղաքական աղքը, ինչպես որ մարեցին լույսը նրա ելույթի ժամանակ, և խաղարկվեց մարտի 22-ի սցենարը։ Դա ձեզ ուզրանից խաբար չէ, հետա ամբողջ Հայաստանում ինչ-որ վատ էր գնում պրոցեսները, մազգես Սարգսյանը մեղավոր է, կապ չունի, այդ մարդը կար թե չկար, այդ մարդը տեղակեր թե տեղակ չի, նույն ձևի Ղարաբաղում է, դա իշխանություններին ձեռք է տալիս, դա իշխանությունները հաստատ էստրելկան ուղում էին դեպի